Մենֆուր դուշմեն Հայաստանին ճակերտավոր խաղաղություն պարտադրող Ադրբեջանի նախագահը նորից հայերին ատելի թշնամի է անվանում ու բացահայտ սպառնում 2022-ի առաջին եռամսյակն ամփոփելիս Ալիևը կրկին պահանջում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացում սպառնալով որ հակառակ դեպքում Բաքուն իր գործողությունների համար պատասխանատու չէ Միջանցքի գաղափարը Ալիևը փորձում է տեղավորել նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության տարածաշրջանում տնտեսական եւ տրանսպորտային կապերի ապաշրջափակման մասին դրույթում որում սակայն միջանցքի Սկայն որևէ տրամաբանություն չկա։ Ermənistan da görməlidir ki, Հայաստանը պետք է հասկանա, որ չի կարող խանգարել մեր ծրագրերին։ Եթե մեզ ճանապարհ չտան Զանգեզուրով, պարտվողը իրենք կլինեն։ Եթե Հայաստանը չի ցանկանում կատարել իր պարտավորությունները, ապա մենք պատասխանատվություն չենք կրելու մեր պարտավորությունների կատարման համար։ Վաղ թե ուշ հասնելու ենք մեր նպատակին։ Նրանք պետք է իմանան սա եւ ժամանակ չկորցնեն։ Լավ կլինի, որ մի քիչ շտապեն։ Ալիևը պատմում է ադրբեջանական բանակը հզորացնելու քայլերի մասին, ապա ռևանշից վախեցող թշնամի խաղաղության հաստատման համար պահանջում է Հայաստանից այլևս չզինվել։ Ադրբեջանի նախագահը նաև սպառնում է այն երկրներին, որոնք Հայաստանին զենք կտրամադրեն, պնդելով, որ դա Բաքուն կհամարի ոչ բարեկամական քայլ։ Հայաստանը զենք գնելու փող չունի եւ երբեք էլ չի ունեցել։ Ղարաբաղյան երկրորդ պատերազմում մենք ոչնչացրել ենք Հայաստանի 4-ից 5 միլիարդ դոլարի զին տեխնիկա։ Հարց է առաջանում, որտեղից այդքան փող աղքատ երկրին։ Որտեղից են այդ վարկերը։ Այդ վարկերը մարված են թե ոչ։ Թե դրանք ներվել են։ Եթե այդ վարկերը չտրվեին, համոզված եմ, որ Ղարաբաղյան երկրորդ պատերազմի կարիքը չէր լինի։ Եթե Հայաստանին չհատկացվեին այդպիսի միջոցներ սպառազինության համար, ապա Երևանը գլուխը կախ կգար պայմանավորվելու, ինչպես ստորագրեց կապիտուլյացիոն ակտը։ Ընդունեց մեր բոլոր պայմանները եւ ինչպես ասում են պատերազմից հետո բոլորովին այլ դիրքորոշում ունի։ Ալիևը ասում է նաև, թե ինչու էր մեկ շաբաթ առաջ մեկնել Բրյուսել, ցանկանում էր համոզվել, որ Երևանն ընդունում է խաղաղության պայմանագրի համար Բաքվի առաջարկած 5 սկզբունքները, ինչը նշանակում է, որ Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ հրաժարվում է տարածքային պահանջներից։ Ալիևը պնդում է Փաշինյանից այս հարցում դրական պատասխան է ստացել։ Երկու երկրների խնդիրները պետք է լուծեն հենց այդ երկու երկրները։ Ով ուզում է օգնել, թող օգնի։ Սա է մեր դիրքորոշումը։ Այստեղ Ալիևը գոհունակությամբ է խոսում Եվրամիությունից, քանի որ Բրյուսելյան եռակողմ հանդիպման արդյունքների մասին Եվրոպական խորհրդի հայտարարությունում չկար Լեռնային Ղարաբաղ անունը, չկար հակամարտություն բառը, եւ հնարավորությունը բաց չի թողնում նորից հարցակվելու ԵԱԿ Մինսկի խմբի վրա, ասելով թե փաստացի այն կարելի է անվավեր համարել։ Մինսկի խումբը մինչև Ղարաբաղյան երկրորդ պատերազմը 28 տարի ակտիվ էր։ Այդ ընթացքում համանախագահները թերևս հարյուրավոր այցեր են կատարել Ադրբեջան եւ Հայաստան։ Արդյունքն ակնհայտ է՝ 0։ Ադրբեջանն ինքը ռազմաքաղաքական ճանապարհով լուծեց այս հակամարտությունը։ Օրերս Ռուսաստանի արտգործնախարարը Մինսկի խմբի ապագան անորոշ էր համարել Մոսկվայի հետ չհամագործակցելու ԱՄՆ-ի ու Ֆրանսիայի դիրքորոշման պատճառով։ Սակայն Վաշինգտոնն ու Փարիզը պնդել են, որ կշարունակեն միջնորդական ջանքերը նաև Մինսկի խմբի ձևաչափում։ Երևանը նույնպես հայտարարում է, որ այդ ձևաչափից չի հրաժարվի, թեև ակտիվացնում է Բաքվի հետ ուղիղ կապը։ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները օրերս հեռախոսազրույց են ունեցել առանց միջնորդների։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն այսօր։